Հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2025 թվականի մարտի 20-ի հերթական նիստի աշխատանքները։ Օրակարգի նախագծի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտարկումներ։ Չկան, ըստ այդմ օրակարգի նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ դրա հաստատմանը։ Դեմ չունենք, նախագիծը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտողություններ։ Չկան, ըստ այդմ քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ դրա ընդունմանը, դեմ չունենք, չզեկուցվող հարցերի փաթեթը ընդունված է, քննարկում ենք հարց համար 41-ը Արթուր Նահապետյանին Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ նշանակելու մասին հարցազեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյան։ Համեցեք, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի պաշտոնը թափուր է 2024 թվականի նոյեմբերի 20-ից կոմիտեի նախկին նախագահ Սասուն Խաչատրյանի հրաժարականի դիմումը կառավարության կողմից հաստատվելուց հետո։ Հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքի համաձայն կոմիտեի նախագահին մրցույթի արդյունքում նշանակում է կառավարությունը 6 տարի ժամկետով։ Կոմիտեի նախագահի թեկնածուների ընտրության համար օրենքին համապատասխան ձևավորվել էր մրցութային խորհուրդ։ Առաջին մրցույթը կայացել է 25 թվականի հունվարի 20-ին, որի արդյունքում թեկնածուն չի հաղթահարել միավորների սահմանված շեմը։ Օրենքով սահմանված ժամկետներում հայտարարվել է նոր մրցույթ, որին դիմած 5 թեկնածուներից 3-ը հաղթահարել են միավորների սահմանված շեմը և որպես առավելագույն միավոր ստացած թեկնածուներ մրցութային խորհրդի կողմից ներկայացվել են կառավարության քննարկմանը։ Քննարկման արդյունքում նախագծով առաջարկվում է Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ նշանակել Արթուր Արտուշի Նահապետյանին։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան։ Հարգելի գործընկերներ, ինչպես ասվեց, անցել է մրցույթ, մրցութային հանձնաժողովը բավականին ներկայացուցչական կազմ ունի տարբեր պետական մարմիններից, այդ թվում քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից և երեք թեկնածուներ ներկայացվել են կառավարության քննարկմանը և ես բոլոր թեկնածուների հետ երկու փուլով ունեցել եմ հանդիպում և ունեցել եմ քննարկումներ և քննարկումների արդյունքում որոշում եմ կայացրել Արթուր Նահապետյանի թեկնածությունը ներկայացնել կառավարության հաստատմանը և ընդ որում ուզում եմ արձանագրել, որ այս եզրահանգումը ինչ որ առումով համընկել է նաև մրցութային հանձնաժողովի եզրահանգման հետ, որովհետև պարոն Նահապետյանը թե բարեվարքության միավորով, թե ընդհանուր միավորների հանրագումարով առավելագույն թվերն է հավաքել և այդ առումով կարծում եմ, որ սա էլ կարևոր փաստ է արձանագրելու համար։ Պիտի ընդգծեմ նաև, որ կրկին ուզում եմ գոհունակությունս արտահայտել և շնորհակալություն հայտնել մրցույթի մյուս մասնակիցներին, մասնավորապես շեմը հաղթահարած մասնակիցներին, նրանցից Պետրոս Մարտիրոսյանը այս դահլիճում է և զբաղեցնում է տեսչական մարմինների համակարգման գրասենյակի ղեկավարի պաշտոնը և այսինքն գործունեությամբ ներգրավված է կառավարման համակարգում, նաև Գևորգ Քոչարյանը, ով թեկնածուներից մյուսն է, նշանակվել է արդարադատության նախարարի տեղակալ, այսինքն ըստ էության նույնպես այսպիսով ներգրավում է պետական կառավարման համակարգում, իսկ այս փուլում մենք պարոն Նահապետյանին առաջադրում ենք, որպեսզի ղեկավարի հակակոռուպցիոն կոմիտեն։ Խնդրեմ, պարոն Նահապետյան, ինչ ունեք ասելու կառավարությանը։ Համեցեք, նստեք։ Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ։ Իմ թեկնածությունը առաջադրել և հաստատել ինձ համար մեծ պատիվ է և պատասխանատվություն։ Վստահեցնում եմ, որ գործադրելու եմ առավելագույն ջանք Հակակոռուպցիոն կոմիտեի գործունեության արդյունավետությունը բարձրացնելու համար։ Այդ առումով փորձելու եմ ավելի ամրապնդել իրավասու մարմինների հետ համագործակցությունը, անել հնարավորը, որպեսզի կոռուպցիայի դեմ մեր պայքարը և դրա արդյունքը տեսանելի լինի առաջնային շահառուի՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար։ Մեկ անգամ ևս շնորհակալություն բարձր վստահության համար։ Շնորհակալ եմ, պարոն Նահապետյան։ Հարգելի գործընկերներ, Հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման օրվա առիթով վերջին երկու կամ երեք, երկու երևի տարիներին Իմ ունեցած ելույթում ես անընդհատ այդ ուղերձը տվել եմ, որ շատ կարևոր է, որ մենք հակակոռուպցիոն կոմիտեի, այդ թվում քննչական կոմիտեի աշխատանքի վերաբերյալ ունենանք ելքի մասին որոշակի պատկերացումներ, որովհետև ինչ նկատի ունեմ, նկատի ունեմ, որ մեզ պետք են հստակ ցուցիչներ, այդ թվում արտահայտված կառավարությանը ներկայացվող հաղորդման մեջ, որովհետև գիտեք, որ օրենսդրությամբ թե քննչական կոմիտեն, թե հակակոռուպցիոն կոմիտեն տարեկան գործունեության արդյունքով հաղորդում է ներկայացնում կառավարությանը, եւ վերջին անգամ, որ այդ հաղորդումը ես ստացել եմ, նաեւ այդ հաղորդումը մակագրությամբ վերադարձրել եմ, խնդրելով լրացնել տվյալով, թե հակակոռուպցիոն կոմիտեի դատարան ուղարկված գործերի ծավալը ինչպիսին է եւ ինչ ծավալ է, որ ավարտվել է դատավճռով, օրինական ուժի մեջ մտած դատավճռով, ինչքանն են մեղադրական, ինչքանն են արդարացման, սա շատ կարևոր ցուցիչ է, որովհետև երբեմն այդ հաշվետվություններում ավանդաբար ասվում է, որ եւ քննչական կոմիտեում, եւ հակակոռուպցիոն կոմիտեում հարուցվել է այսքան քրեական գործ։ Քրեական գործի հարուցման մեջ ոչ մի այտենց համենայն դեպս ծավալի առումով ոչ մի դրամատիկ բան կարող է եւ չլինել։ Այսօր կարող է հարուցվել, վաղը կարող է կարճվել նույն հաջողությամբ կամ գնալ դատարան, ավարտվել արդարացմամբ։ Այսինքն մեզ պետք է արձանագրել քրեական գործերի հարուցման հետ ինչ է տեղի ունեցել։ Եւ ես զարմանքով եւ, եթե անկեղծ ասեմ, մի փոքր էլ զայրույթով արձանագրեցի, որ մեր մոտ կան քրեական գործեր, որ 2018 թվականից աղմուկ աղաղակով, մեծ բաներով, տենց լրատվական ուղեկցությամբ քրեական գործը հարուցվել է, հիմա մեկ էլ մի օր հիշում ենք, ասում ենք, այդ քրեական գործը, որ տենց լրատվականների առաջին էջերում էր, բա ինչ եղավ, եւ ստանում ենք մի կարճ տեղեկանք, նախաքննությունը շարունակվում է։ Սա, կներեք, անթույլատրելի է, որովհետեւ պետք է ի վերջո հանրությունը, կառավարությունը պատասխան ունենա։ Եւ էլի ուզում եմ ասել, որ ուզում եմ ընդգծել, որ կառավարությունը, պետական բյուջեն, այդ թվում ժողովուրդը հակակոռուպցիոն կոմիտեի վրա ահռելի եւ էական ներդրում է իրականացրել, եւ ուզում եմ հիշեցնել նաեւ, որ առաջին անգամ հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման ընթացքում էր, երբ որ աշխատավարձերի այդպիսի բարձր մակարդակ սահմանվեց, այն ակնկալիքով, որ կառավարության քաղաքական կամքը հակակոռուպցիոն քաղաքականության եւ պայքարի առումով ինչ որ ավելի ինստիտուցիոնալ կարտահայտվի։ Բայց ցավով պիտի արձանագրեմ, դա կապված չի իհարկե միայն հակակոռուպցիոն կոմիտեի գործունեության հետ, այլ խոսել ենք, որ դատաիրավական համակարգում ունեցած մեր խնդիրների մասին, բայց մյուս կողմից հակակոռուպցիոն կոմիտեն ունի շատ կարևոր դերակատարում մեր պատմության մեջ, չէ, կներեք, նախկինում եղել է։ Այսօր ըստ էության հակակոռուպցիոն կոմիտեն նաև ունի օպերատիվ ստորաբաժանում, եւ մենք ակնկալում ենք, որ հակակոռուպցիոն պայքարը շատ ավելի էֆեկտիվ կլինի, եւ էլի եմ ասում, դա ընդհանրապես անթույլատրելի է, որ կարա լինի դեպք, որ քրեական գործ հարուցվի, դրվի դարակում ու մեկ էլ այդ քրեական գործի մասին հիշենք 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12 տարի հետո, ասենք, բա ինչ եղավ այդ գործը, եւ պարզվի, որ այդ գործի նախաքննությունը շարունակվում է, եւ սա կարծում եմ, եւ պարոն Նահապետյան, ձեզ հետ էլ ենք քննարկել այդ հարցը, որ դա ուղղակի անընդունելի մոտեցում է, եւ կարծում եմ քննչական կոմիտեի դեպքում էլ ցավոք նման իրադրություններ կամ դրան նմանվող իրադրություններ ունենք, եւ մենք պետք է բացառենք սա, եւ այստեղից նաեւ մեր աշխատանքի արդյունավետության ցուցիչների մասին պատկերացումները պետք է փոխենք եւ հաշվետվողականության ավելի տեսանելի բանաձևերով պետք է ներկայանանք հանրությանը։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, ինչ հարցեր, դիտարկումներ։ Եւ էլի ուզում եմ նաեւ հաջորդ թեմային էլ անդրադառնամ։ Այդ նույն տրամաբանությամբ իմիջիայլոց նախկինում խոսել ենք, այդ թվում կառավարության նիստերին տարբեր առիթներով, մենք օրինակ շատ հակված ենք, որ հակակոռուպցիոն շատ ուժեղ վերահսկողություն իրականացվի նաեւ կառավարության, պետական մարմինների ընթացիկ գործունեության հետ կապված, բայց երբեմն այս նույն իրադրությունը պատահում է, երբ մենք պետական գերատեսչություններից ստանում ենք այսպիսի ազդակներ, որ ըստ էության այդ քրեական գործերով ոչ մի բան տեղի չի ունենում, բայց դրանցով, օրինակ, նախագծերի իրականացումն է խոչընդոտվում։ Դե ես իրականում 1, 2, 3 ոչ մի ռեակցիա չեմ տալիս, որովհետև համարելով, որ դե եթե կա փաստ, պետքա գործ հարուցվի եւ քննվի, բայց հետո նույն իրավիճակը, երբ որ տեսնում ես այդ գործը մի տարի է քննվում, 2 տարի է քննվում, 3 տարի է քննվում, եւ այդ ընթացքում տեղի չի ունենում ի վերջո բան, ելք պետքա տեղի ունենա։ Այսինքն ինչքան կարելի է քրեական գործ հարուցել ու տենց քրեական գործը հարուցած մնա ժամանակ առ ժամանակ ինչ որ մի ազդակ լինի, այսինքն ֆունդամենտալ պրոբլեմն է, որ համակարգը եւ մեխանիզմը պիտի հստակ աշխատի, հստակ տա պատասխաններ։ Կամ մեղավորներ, ուրեմն թող մեղավորների նկատմամբ համապատասխան ընթացակարգը ապահովվի, այսինքն գործը գնա դատարան եւ պսակվի մեղադրական դատավճռով, էս էլ է շատ կարեւոր, որովհետեւ գործը դատարան, էդ էլ է մեկ-մեկ ներկայացվում որպես արդյունք, որ գործը ուղարկվել է դատարան, բա դատարանում ինչ ա եղել, բա կարող է արդարացվել է մեղադրյալը, ամբաստանյալը, կարող է կարճվել է գործը, այսինքն ելք չի ունեցել։ Այսինքն շատ կարեւոր է, որ մենք պետք է վերադառնանք։ Մենք խոսել ենք նաև գլխավոր դատախազի հետ էլ ենք խոսել այս թեմայով, որ մենք իհարկե այն կանխավարկածով չենք, որ ինքը վատ կանխավարկած է, որ եթե գործը գնաց դատարան, ուրեմն պետքա պարտադիր մեղադրական դատավճռով պսակվի, որովհետև այդպիսի ավանդույթներ էլ են եղել, որ եթե դատախազությունից գործը դուրս է եկել, վերջ, ուրեմն պետքա մեղադրական դատավճիռ լինի։ Բայց այդտեղ էլ մենք որոշակի